Bare bolorin. Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս ուզորը, մի քիչ նախորդին նման է ինքը, բայց այստեղ մեջտեղում այսպես ինքը ուղիղներ են երևում։ Սա էլ շատ գեղեցիկ է, բայց պետք է հաշվի առնել, որ սա ամեն ինչի համար չի կարողանա գործել, քանի որ ինքը որ ներսում այստեղ մեկ ուղիղ, մեկ թարս է լինում։ Այսպես ցույց տամ։ Մեկ ուղիղ, մեկ թարս է այստեղ։ Ինքը ոնց որ ռեզինկա է, հա, լինում, ինքը հավաքում է այս ուզորը։ Սա ավելի շատ գլխարկների կարող եք օգտագործել և եթե հնարավոր է սնուդերի, որովհետև ինքը պետք է անպայման այս եզրերը կարվի ինչ-որ մի տեղ, որովհետև եթե ինքը առանձին էսպես մնա, ինքը նայեք հավաքում է այս ռեզինկան։ Մեզ ինչա հարկավոր։ Ուրեմն, ինքը գործվում է շատ-շատ հեշտ, ինչպես որ նախորդը։ Այստեղ թարս կողմում, ինչպես տեսնում եք, այդպես պետք է գործեք։ Ես այս անգամ հենց այս գործվածքի վրա ցույց տամ, քանի որ ինքը նման է շատ նախորդին։ Առաջինը հանում ենք, կրկին ուզորը բաղկացած է 5 օղակից։ Առաջինը հանում ենք, գործում ենք թարս, ուղիղ, թարս, այստեղ կատարում ենք փոփոխություն, հա, առաջինը հանում ենք, գործում ենք մեկ ուղիղ և փոխում ենք տեղերը, այդպես հետևի կողմից գործում ենք սա ուղիղ, կրկին թարս, ուղիղ, թարս, ես այս ուզորը տեսնելով, մյուս ուզորը կարելի ասել հորինեցի, քանի որ ինքը շատ էր ներս մտնում, պետք էր, որ ինքը ուղիղ լիներ, որպեսի մի քանի գործվածքների համար պիտանի լիներ ուզորը։ Այստեղ կրկին, նայք այստեղ, որ մի քիչ արդեն շատ է գործած, երևում է այս ընթաց գեղեցիկ փոփոխությունները։ Ուրեմն, առաջինը հանում եք, երկրորդը գործում ուղիղ, տեղերը փոխում եք, միշտ նույն դիրքի տեղերը կփոխեք, ավելի լավ է այս երկրորդը, որ փոխում եք, ինքը հետևի կողմից փոխեք, թարս, ուղիղ, թարս, գործենք մինչև վերջ, մա հաջորդ շարքը, գործում ենք այնպես, ինչպես որ երևում է։ Առաջինը հանում ենք, երկուս այստեղ թարս են, հետո ուղիղ է, ուղիղ, թարս, ուղիղ, կրկին երկու թարս, սա մեր բտտեցրած ուզորն է այստեղ, երկու թարս է երևում հակառակ կողմում, ուղիղ, թարս, ուղիղ, կրկին երկու թարս, ուղիղ, թարս, ուղիղ, մյուս նախորդ գործվածքում այս մեջտեղի թարսերը չենք գործում, ուղիղներ երևում, որպեսի ինքը չլիներ ռեզինկա և այսպես չհավաքվեր։ Դա մարի փոքր փոխել եմ այնտեղ, սա էլ շատ գեղեցիկ ուզորը, դրա համար ասեցի սա էլ ցույց տամ, միգուցե ինչ-որ մի տեղ կօգտագործեք այս ուզորը։ Ինքը պետք է հաշվի առնեք, որ այնպիսի տեղ պետք է օգտագործեք, որ ինքը ռեզինկա է, ինքը հավաքվում է, որ բացվելու տեղ լինի։ Ուղիղ, թարս, ուղիղ և վերջին։ Բավական հեշտ է ինքը, այսպես նայում եք, ինքը նայեք, ինքը շատ սիրուն ուզոր է շատ, և հենց կարող եք ժակետներին էլ գործել, բայց այստեղ եթե իրան պլանկը ավելացնեք, ինձ թվում է ինքը կուղվի, այս մյուս կողմում էլ կկարեք, ինքը շատ չին հերս մտնի։
Այսօր այս քանը քանի դեռ ազատ եմ գրքին նորից մի քանի օր ցույց կտամ, որովհետև 14-ի վերաբերյալ շատ-շատ էի զբաղված։ Անգամ գիշերը ուշ քնում, առավոտ-շաչուտ արթնանում էի, որպեսզի հասցնեի։ Դրա համար քանի մի քանի օր ինձ հանգիստ եմ տվել, ցույց տամ մի քանի օրներ, կարող է հետաքրքրի, հետո արդեն կսկսենք միասին գործել իրեր, մանկական հագուստներ, փապուչներ, արդեն կսկսենք նորմալ գործվածքներ, քան ավելի շատ ուզորներ։ Ինձ թվում է արդեն ազատ ժամանակներ շատ կունենամ, որտեղ մեզ մոտ հարսանիքներ չկա։ Դրա համար մենք կաշխատենք միասին այսպես։ Այսօր այսքանը, բակա։